Լամբլոս Լամբլի մասին շատերը թուրք կարծիք ունեն, թե դա մեծ խոշոր մակաբույծ է։ Իրականում լամբլիա դա մի միկրոսկոպիկ մանրէ է, որը փոխանցվում է կեղտոտ ձեռքերի, ջրամբարների, կեղտոտ ջրի միջավայրից և ախտահարում է մեր օրգանիզմում շատ կարևոր օրգաններ՝ լյարդ, լեղուղիներ, 12-մատնյա աղի, ենթաստամոքսային գեծ, և առաջին շրջանում հատկապես փոքր տարիքում երեխաների մոտ արտահայտվում է սրտխառնոցով, փսխումներով, աղիքային ցավերով, ալերգիկ ցանավորման, բարդեն որպես երկրորդային թունավորման աստիճան։ Շատ դեպքերում սուր սիմպտոմներ կարող են սկզբում չլինել, անսիմպտոմ շրջան լինել, տարիներով ապրի մանրեն մեր ներսում, բայց հետո հանկարծակի իմունային անկման կամ այլ մակաբույծով վարակվելու, հատկապես ասկարիդոզների հետ զուգակցման կամ վիրուսային շրջաններում հակաբիոտիկների օգտագործման կամ ստաֆիլոկոկային, ստրեպտոկոկային ինֆեկցիաների ագրեսիվացման շրջանում շատ հաճախ լամբլիան ավելի մեծ ուժով է սկսում վնասել։ Մեծահասակները ևս շատ տարածված մանր է, 30-ից 50% դեպքերում դառնում է քրոնիկ և կարող է ազդել արդեն և երկրորդային սիմպտոմների ձևով, այսինքն բացի արեստամոքսային տրակտի լուծ, սրտխառնոց, փորացավեր, վկնածություն, գազեր, ցավեր, թափառող, նաև կարող է արտահայտվել մաշկային ռեակցիաներով, կարող է լինել գլխացավեր, գլխապտույտ, նյարդային ագրեսիվ վիճակ կամ հակառակը դեպրեսիվ վիճակ։ Ահա այն տոքսինները, որը արտադրում է այս մանրեն մեր օրգանիզմում, շատ հաճախ ազդում է գլխուղեղի վրա, ներքին օրգանների վրա և կարող է լինել նաև հոդացավերի ձևով, որովհետև լամբլիան սիրում է կուտակվել իր ծանր մնացորդներով մեր իմունային բջիջների հարվածից հետո լիմֆատիկ հանգույցներում, հավշային համակարգում և զուգակցված այլ բակտերիաների, սնկերի, մնացորդների և բուժման պրոցեսում մնացորդների հետ շատ ագրեսիվ թունավորում են տալիս ողջ օրգանիզմում։ Ուրեմն, հեշտ կարելի է հետազոտել, բայց սուր հակաբիոտիկներով միայն բուժումը ցավոք չի տալիս տոքսիկացիայից լիարժեք ազատում և չի տալիս վերականգնում այն բոլոր օրգան համակարգերի, որտեղ հնարավոր է ախտահարած լինի լամբլիան։ Այնպես որ սիրելիներս, որպիսի լիարժեք պատկեր ունենանք, որ օրգանն է թունավորված, ինչպիսի վիճակում են ձեր իմունիտետը, ինչ այլ մանրեներ ունեք, կա արդյոք ճիճվային այլ հարուցիչ, որը զուգակցում է այս մանրեին, կան վիրուսային սնկային բակտերիալ ֆոն, մեր իրիդոսկրին տեստավորմամբ կարող ենք հասկանալ և նույնիսկ եթե բուժումները ձեր լիարժեք արդյունք չեն տվել, կազմել ձեզ համար 21 օրյա հատուկ ծրագրեր, թե մեզ մոտ կենտրոնում, ապարատային, թե տնային պայմաններում կախված, որ մարզից եք, որտեղից եք, և այս խնդիրը կարելի է լուծել նույնիսկ լիարժեք, որովհետև բուժման շատ լավ լամբլիոզը ենթարկվում է։ Այնպես որ յուրաքանչյուրի համար անհատական ծրագիր, ձեր խնդիրների վերծանում, վերլուծություն և բուժման կարգավորման ու վերականգնման ծրագրեր։ Ահա այս ամենը կարելի է կատարել ինչպես մեր կենտրոնում, այնպես էլ հեռահար տարբերակով։